Հակակոռուպցիոն դատարանը մերժել է պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնոյանի խափանման միջոցը փոխելու մասին նրա պաշտպանների միջնորդությունը։ Նրա փաստաբանի փոխանցմամբ մոտենում է անբաստանյալների հարցաքննության փուլը։ Դավիթ Տոնոյանը, Զենքի մատակարար Դավիթ Գալեսյանը և բարձրաստիճան մի շարք զինվորականներ մեղադրվում են անորակ հրթիռների գործով, պետությանը 4.7 միլիոն դոլարի վնաս հասցնելու միջոցով։ Դավիթ Տոնոյանը կալանքի տակ է նախորդ տարվա սեպտեմբերի 30-ից։ Դատախազությունը Տերյան 76 հասցեի ուսանողական այգու տարածքը պետությանը վերադարձնելու գործընթացը սկսել, հենց այդ տարածքի վրա է կառուցվել Սերժ Սարգսյանի թիկնազորի նախկին պետ Վաչագան Ղազարյանին պատկանող Յանս ակումբը։ Դատախազությունը հայց է ներկայացրել վարչական դատարան, պահանջելով անվավեր ճանաչել Երևանի քաղաքապետի 2015 թվականի որոշումը հողամասն ապօրինի օտարելու վերաբերյալ։ Հայցը դատարանն ընդունել է վարույթ։ Քաղաքապետի հենց այս որոշմամբ ավելի քան 626 քառակուսի մետր մակերեսով հողամասն ուղակի վաճառքի միջոցով մոտ 24 միլիոն դրամով օտարվել է Արմեն ընկերությանը։ 2003 թվականին կնքված պայմանագրով վարձակալին է հանձնվել 1248 քառակուսի մետր մակերեսով հողատարածքը։ Հետագայում ըստ դատախազի վարձակալության պայմանագրի ժամկետը երկարացվել է։ Քնչական կոմիտեն ավարտել է թմրամիջոցների ապօրինի շրջանառության գործով 4 մեղադրյալի մասով նախաքննությունը, երկու անձիկ կապել են իրանցի ծանոթի հետ, գումար փոխանցել, որ նա մարիխուանա և մետամֆետամին բերի Հայաստան։ Իրանցին էլ դրանք տվել է իր Երևանաբնակ ծանոթին, որը անցած տարվա դեկտեմբերին Մեղրի անցակետում թմրանյութերը տվել է 27-ամյա երիտասարդի։ Երկու երևանցիները թմրանյութն օգտագործել են իրացրել ձերբակալվել։ Իրավապանները հայտնաբերել են իրանցի թմրավաճառի եւս երկու հանցակիցների, 4 անձանցից 2-ին կալանավորել են, 2-ին տնային կալանք նշանակել գործն ուղարկվել է դատարան։ 3 ժամը 12-ի սահմաններում Սարյան և Լեո փողոցների խաչմերուկում տեղի են ունեցել կողոպուտի փորձ, հնչել է կրակոց։ Նշված խաչմերուկում անհայտ անձը բացահայտ հափշտակել է Երևանի 53-ամյա բնակչուհու ձեռքի պայուսակը, ապա դիմել փախուստի։ Երևանի 49-ամյա մի բնակիչ նետվել է օգնության կանխել կողոպուտը, հետապնդման ընթացքում իր անվան փաշվառված գազային ատրճանակով մեկ անգամ օդեկ կրակել։ Դեպքի փաստով քնչական բաժնում նախաձեռնվել է վարույթ, հանգամանքները պարզվում են։ Ոստիկանությունն ու քնչական բաժինը որոնում են կողոպուտի փորձ կատարած անձին։ Երևանում պարեկները կարողացել են հանցագործության վայրից բավականին հեռավորության վրա հետապնդել ու վնասազերծել զինված հանցագործին։ Ժամը 2-ի սահմաններում ահազանգ է ստացվել Արմենիա բժշկական կենտրոնից և հայտնել են, որ Որովայնի և Աջձեռքի շրջանում կտրած ցակած վերքախտորոշմամբ իրենց մոտ է տեղափոխվել մի քաղաքացի։ 36-ամյա տղամարդը դանակահարվել էր Ֆուչիկի փողոցի խանութներից մեկում։ Պարեկները վնասազերծել են կասկածյալին, իսկ նրա ձեռքի դանակի վրա աժնանման հետքեր են եղել։ Հնդիկ ամուսինները մեղադրվում են Դեբետ գետն անցնելով Հայաստանի սահմանը հատել փորձելու համար։ Ռուպենդրա Հարբանսիկորն ու Ռանջիտ Ամարջիտի Քանգուրասինը, ըստ մեղադրանքի, անցած տարվա նոյեմբերի 27-ի գիշերը, շրջանցելով Տավուշի մարզում Բագրատաշեն սահմանապահ ուղեկալը, Դեբետ գետը հատելու եղանակով փորձել են ապօրինի առանց սահմանված փաստաթերի և պատշաճ թույլտվության խմբի կազմում հատել սահմանն ու մուտք գործել Վրաստան, սակայն բռնվել են։ Շիրակի մարզի 48-ամյա բնակիչն իր մեքենայով վրաերթի է ենթարկել նույն մարզի 81-ամյա բնակչուհուն, որը տեղում մահացել է։ Պատահարը տեղի ունեցել Գյումրու հաղթանակի պողոտայում գիշերը ժամը 5-ի սահմաններում։ Վրաերթի ենթարկվածը Գյումրու քաղաքապետարանի սանիտարական մաքրման ծառայության աշխատակցուհի էր։ Իրավապանները պարզել են, որ վարորդը եղել է ոչ սթափ վիճակում։ Այսօր ժամը 9:28-ին ահազանգ է ստացվել, որ Կոտայքի մարզի Զովք գյուղի մոտակայքում Սարում երկու քաղաքացի կայծը կահարվել են, ինչ փրկարարների կանչի վայր հասնելը ուժասներին իջեցրել ու մոտեցրել են շտապօգնության ավտոմեքենային։ Հունիսի 12-ին ժամը 1:40-ին Ներքին գործերի նախարարության ոստիկանության Արագածոտնի մարզի օպերատիվ կառավարման կենտրոն հաղորդում է ստացվել, որ շտապօգնության բրիգադը Բերքարատ գյուղի ճանապարհից Սկրծքավանդակի ձախմասի կտրած ցակած թափանցող վնասվածքով ապարան բժշկական կենտրոն է տեղափոխել 22-ամյա մի երիտասարդի։ Ոստիկանության Արագածոտնի մարզային վարչության և Արագածի բաժնի ծառայողների համատեղ ձեռնարկած միջոցառումների արդյունքում պարզվել է, որ նույն օրը 0:30-ի սահմաններում Բերքարատ գյուղի ճանապարհ անձնական հարցերի շուրջ տեղի ունեցած վիճաբանության ժամանակ Բերքարացի 22-ամյա երիտասարդին կտրող ծակող գործիքով վնասվածք է պատճառել Մելիք գյուղ բնակավայրի 22-ամյա բնակիչը։ Նա հայտնաբերվել, ձերբակալվել և ներկայացվել է Արագածոտնի մարզային քնչական վարչություն։ Կատարվում է նախաքննություն։ Հունիսի 6-ին ժամը 22:07-ին ոստիկանություն հաղորդում էր ստացվել, որ շտապօգնության խումբը կանչով մեկնել է Բաղրամյան փողոցի 49/2 հասցե, որտեղ տղամարդու դիակ է եղել։ Դեպքի վայր մեկնած օպերատիվ քնչական խումբը նշված հասցեում հայտնաբերել էր 35-ամյա Պարազդատ Գասպարյանի դիակը, գլխի շրջանում հրազենային վնասվածքով։
Ձեռնարկված ծավալուն օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվել է, որ ժամը 22-ի սահմաններում Բաղրամյան պողոտայի Վերոյշալ հասցեի մոտակայքում Երևանի Նարդոսի փողոցի 25-ամյա բնակիչը իր մոտ ապոյնի պահվող դեռևս շպարզված հրազենով կրակոցներ է արձակել Վարազդատ Գասպարյանի ուղությամբ, որը մահացել է։ Դեպքի արդիվ նախաձեռնվել էր քրեական վարույթ։ Ձեռնարկված միջոցառումների արդյունքում պարզվել է, որ հունիսի 6-ին Նարդոսի փողոցի 25-ամյա բնակիչը դեռևս շպարզված հարցի շուրջ անհամաձայնություններ ունենալով Վարազդատ Գասպարյանի հետ և նախապես պլանավորելով սպանել նրան, երեկոյան ժամը 8-ի սահմաններում որպես տաքսի շահագործող Opel Magnish-ի մեքենայով գնացել է Երևան քաղաքի James Bryce-ի փողոց, որտեղ դարանակալել է և հարմար պահն օգտագործելով կրակել և սպանել Վարազդատ Գասպարյանին։ Քրեական ոստիկանության գլխավոր և Երևան քաղաքի վարչությունների, ինչպես նաև Արաբկիրի բաժնի ծառայողների համատեղ ձեռնարկած միջոցառումների արդյունքում հունիսի 13-ին 25-ամյա երիտասարդը հայտնաբերվել սպանություն կատարելու հիմնավոր կասկածի հիման վրա ձերբակալվել և տեղափոխվել է ոստիկանության Արաբկիրի բաժին, որտեղից էլ ներկայացվել է վարույթն իրականացնող մարմին։ Ոստիկանության Տավուշի բաժնի աշխատակիցները մարզի պարեկների հետ համատեղ իրականացրած ուժեղացված ծառայության ընթացքում հունիսի 3-ին Բերդ Ճամբարակ ճանապարհին ստուգման նպատակով կանգնեցրել են ՈՒԱԶ-Մագդիշի մի մեքենա, որը վարում էր Բերդ քաղաքի բնակիչ 21-ամյա մի երիտասարդ։ Բեռնախցիկում հայտնաբերվել են մեկ հրացան ու մեկ ատրճանակ, որոնք ըստ վարորդի իրենն են։ Երիտասարդը, սակայն, հրազենների համար համապատասխան փաստաթուղթ չի ներկայացրել։ Մեքենան տեղափոխվել է բաժնի պահպանվող հատուկ տարածք։ Երիտասարդը ձերբակալվել ու կազմված փաստաթղթերով ներկայացվել է Բերդի քնչական բաժին, որտեղ նախաձեռնվել է քրեական վարույթ, հանգամանքները պարզվում են։ Ոստիկանության Արաբկիրի բաժնի անչափահասների գործերով և ընտանիքում բռնության կանխարգելման բաժանմունքի ծառայողները ստացել էին օպերատիվ տեղեկություն, որ Երևանի Մոլդովական փողոցի բնակիչ 32-ամյա մի երիտասարդ իրացնում է թմրանյութ։ Տեղեկությունը ճշտելու և իրացնելու նպատակով բաժանմունքի ծառայողները համագործակցեցին բաժնի քրեական հետախույզների հետ։ Հունիսի 1-ից 3-ը Մայրաքաղաքի Արամ Խաչատրյան փողոցում երիտասարդը ձերբակալվեց և տեղափոխվեց ոստիկանության Արաբկիրի բաժին։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվեց ընդհանուր մոտ 13 գրամ դեղնական ճավուն զանգված ու մոխրացած հետքերով կաթուցիչ։ Փաստերի ճնշման տակ նա խոստովանեց, որ Արաբկիր վարչական շրջանի տարբեր թաքստոցներում տեղադրել է մարիխուանայով 17 փաթեթ։ Արաբկիրի քնչական բաժնում նախաձեռնվել է քրեական վարույթ, որի շրջանակներում 32-ամյա երիտասարդի մասնակցությամբ կատարված զննությամբ 6 փաթեթ հայտնաբերվել է, դրանց ընդհանուր քաշը 15 գրամ էր։ Երիտասարդը տեղափոխվել է ձերբակալվածների պահման վայր։ Նման մի տեղեկություն էլ Արաբկիրի բաժնի անչափահասների գործերով և ընտանիքում բռնության կանխարգելման բաժանմունքի ծառայողները ստացել էին հունիսի 5-ին։ Այս անգամ կասկածյալը Մայրաքաղաքի Մարգարյան փողոցի բնակիչ էր 27-ամյա մի երիտասարդ։ Այս դեպքում էլ տվյալն իրացվեց քրեական հետախույզների հետ համատեղ։ Հունիսի 5-ին երեկոյան ժամը 5-ին դարձյալ Արամ Խաչատրյան փողոցում կասկածյալը ձերբակալվեց ու տեղափոխվեց բաժին։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվեց 14 փաթեթ, ընդհանուր մոտ 13 գրամ քաշով դեղնական աչավուն զանգվածով, նույն պարունակությամբ 1 աղաց ու 3 կաթուցիչ։ Նա խոստովանել է, որ իրացնելու նպատակով արդեն տեղադրել է 2 փաթեթ Մարիխուաննա։ Նախաձեռնվել է քրեական վարույթ, կատարվել է զննություն երիտասարդի մատնանշած թաքստոցներից հայտնաբերվել և թմրամիջոցների անօրինական շրջանառությունից հանվել է ևս 2 փաթեթ Մարիխուաննա։ Այս երիտասարդն էլ տեղափոխվել է ձերբակալվածների պահման վայր։ Թմրամոլության և թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարը շարունակվում է։ Հունիսի 8-ի կեսգիշերից քիչ անց լոռու պարեկները Վանաձորի Տիգրան Մեծի և Բաթումի փողոցների խաչմերուկում ստուգման նպատակով կանգնեցրել են մի Mercedes։ Վանաձորցի 24-ամյա վարորդը չի ներկայացրել վարորդական իրավունքի վկայական։ Հետագա գործողությունների ընթացքում, երբ վարորդը բացում էր սրահի պահոցը, պարեկները նկատել են դեղնականաչավուն հետքերով կաթուցիչ։ 27-ամյա ուղևորը ոստիկաններին հայտնել է, որ այն իրենն է, ինքն էլ դրանով թմրանյութ է օգտագործել։ Մեքենան տեղափոխվել է ոստիկանության Տարոնի բաժնի պահպանվող հատուկ տարածքի, իսկ երիտասարդները կազմված փաստաթղթերի հետ ներկայացվել են Լոռու մարզային քնչական վարչություն։ Նույն օրը գիշերվա ժամը 1:20-ին Վանաձոր Ալավերտի ճանապարհին ծառայություն իրականացնող պարեկները Վահագնաձոր գյուղի մոտ ստուգման նպատակով կանգնեցրել են մեկ այլ Mercedes։ Մեքենայից իջել է մի ուղևոր, Ալավերտու բնակիչ 33-ամյա մի երիտասարդ, ձերքին մոխրացած հետքերով ապակե գլանակ։ Նա ոստիկաններին նաև հայտնել է, որ այն թմրանյութ օգտագործելու համար է ու հիմա մոտը թմրամիջոց կա։ Երիտասարդը ձերբակալվել և տեղափոխվել է ոստիկանության գուգարքի բաժին։ Գլանակից ձեռք խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել է մանրացած զանգվածով փաթեթ։ Ըստ նրա, կանեփն ինքն է քաղել վայրաշ թփերից և իր համար պատրաստել թմրանյութ։ Գուգարքի բաժին են հրավիրվել նաև Mercedes-ի վարորդն ու մյուս ուղևորը։ Մեքենան տեղափոխվել է պահպանվող հատուկ տարածք, իսկ կազմված փաստաթղթերը ներկայացվել են Լոռու մարզային
քնչական վարչություն, երկու դեպքով էլ հանգամանքները պարզվում են։ Աշտարակի համայնքային ոստիկանները ստացել էին օպերատիվ տեղեկություն, որոշականցի 42-ամյա մի տղամարդ պահում ու նաև կրում է ապոյնի զենք ու զինամթերք։ Որոշվեց անմիջական գործողությունն իրականացնել հունիսի 8-ին, տվյալ կար, որ հետո կարող է ուշ լինել։ Հունիսի 8-ին ժամը 16:40-ին Արագածոտնի մարզի Օշական գյուղում ոստիկանները կանգնեցրին 42-ամյա տղամարդու վարած մեքենան։ Ապոյնի զենք զինամթերք պահելու և կրելու կասկածանքով վարորդը ձերբակալվեց ու տեղափոխվեց բաժին։ Նրա ուսին կախ կար ԱԿՄ տեսակի լիցքավորված ինքնաձիգ։ Մեքենան տեղափոխվեց բաժնի պահպանվող հատուկ տարածք։ Տղամարդը հայտնեց, որ մեքենայի բեռնախցիկում նույնպես կան լիցքավորված փամփշտատուփեր։ Արագածոտնի մարզային քնչական վարչությունում նախաձեռնվեց քրեական վարույթ։ Դատարանի որոշմամբ խուզարկություններ կատարվեցին օշականցու փաստացի բնակության վայրում և մեքենայում։ Տանը հայտնաբերվեց մակարով տեսակի ատրճանակ, իսկ լողավազանում կրակված մեկ պարկուչ։ Մեքենայի բեռնախցիկում հայտնաբերվեց 4 փամփշտատուփ, լիցքավորված 116 մարտական փամփուշտներով։ Նախաքննության հանգամանքները պարզվում են։ Ոստիկանությունը հետևողականորեն շարունակում է իրականացնել բնապահպանական ոլորտի անցագործությունները կանխելուն, խափանելուն և բացահայտելուն ուղղված միջոցառումները։ Դիլիջանի համայնքային ոստիկաններն ու անչափահասների գործերով և ընտանիքում բռնության կանխարգելման բաժանմունքի ծառայողները հունիսի 7-ին բացահայտել են ապոյնի ծառահատման 3 դեպք։ Ուժեղացված ծառայության ժամանակ ոստիկանների տեսադաշտում հայտնված 3 բեռնատարաների վարորդները բեռի օրինականության վերաբերյալ որևէ փաստաթուղթ չեն ներկայացրել։ Ընդ որում բեռնատարաներից մեկը բարձված էր տախտակներով, իսկ վարորդներից երկուսը հայտնել են, որ փայտանյութը ձեռք են բերել Իջևանի անտարտնտեսության ներքին պահեստից։ Մեքենաները տեղափոխվել են ոստիկանության Դիլիջանի բաժնի պահպանվող հատուկ տարածք, 3 դեպքով էլ կազմվածքաստաթղթերն ուղարկվել են Դիլիջանի քնչական բաժին։ Մասսի քրեական հետախույզները ստացել էին օպերատիվ տեղեկություն, որ Այնթափ գյուղի 51-ամյա մի բնակիչ տնամերձ հողամասում աճեցնում է կանեպ, իսկ տանը պահում թմրանյութ։ Տեղեկությունը ստուգվեց ու հաստատվեց։ Հունիսի 9-ին նախաձեռնվեց քրեական վարույթ, որի շրջանակներում էլ կատարվեց զննություն։ Տղամարդու հողամասում հայտնաբերվեց կանեպի 11 տուփ, իսկ ականայտ տեսանելի վայրում կանեպանման չորացված զանգված։ Նույն օրը նույն գյուղում իրականացվեց ևս մեկ հակաթմրամոլային միջոցառում։ Արարատի մարզի քրեական հետախույզների տեղեկությունն իրացվեց Մասսի գործընկերների հետ համատեղ։ Տեղեկությունը, որ Այնթափ գյուղի բնակիչ 34-ամյա մի տղամարդ տնամերձ հողամասում կանեպե աճեցնում, հաստատվեց։ Քրեական վարույթի շրջանակներում կատարված զննությամբ հայտնաբերվեց կանեպի 36 բույս։ Ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 57 դեպք, ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի բացահայտել են թմրամիջոցի հայտնաբերման 12, խարդախության 11, մարմնական վնասվածք պատճառելու և անձնական ունեցվածքի գողության 7-ական, ֆիզիկական ներգործության և շրջանառություն ներկելված թմրամիջոցներ, հոգեմետ, խիստ ներգործող և թունավոր նյութեր պարունակող բույսեր ցանելու կամ աճեցնելու 3-ական, հոգեկան ներգործության և շորթման 2-ական, սպանության փորձի կողոպուտի համակարգչային հափշտակության այլ հանցագործությունների 1-ական դեպք։ Հայտնաբերվել է մեկ անհետ կորած, 9 հետախուզվող, կամավոր ներկայացել 3-ը։ Անցած մեկ օրում արձանագրվել է 9 պատահար, մեկ մարդ զոհվել է, 17-ը ստացել տարբերաստիճանի մարմնական վնասվածքներ։